Բարձր մակարդակի բանակցություններ, ուժերի հավասարակշռության կառավարում, անորոշության պայմաններում եւ կայուն համաձայնության ձեռքբերում խորագիրը կրող մաստեր կլասը Դմիտրի Ակմայնկինի կողմից Երևանում անցկացվելու է առաջին անգամ։ Ինչու մասնակցել դասընթացին։ 5 պատճառ։ Պատճառ 1. Բանակցային հմտությունների զարգացման այս բացառիկ հնարավորությունն առաջին անգամ է Հայաստանում։ Պատճառ 2. Դմիտրի Ակմայնկին ունի ավելի քան 20 տարվա փորձ մարքեթինգի, վաճառքի, միջազգային բանակցությունների, պետական պաշտոնյաների մասնագիտական հմտությունների զարգացման, ինչպես նաև սեփական բիզնեսի կառավարման փորձ։ Պատճառ 3. Դմիտրի Ակմայնկինը շուրջ 15 տարիների ընթացքում զարգացնում է Global Fortune 500 ցուցակի տաղանդավոր աշխատակիցների մասնագիտական հմտությունները։ Պատճառ 4. 9 ժամյա մաստեր կլասի մասնակիցները ստանալու են նոր տեսական գիտելիք եւ կարեւոր կիրառական հմտություններ։ Պատճառ 5. Բոլոր մասնակիցները ստանալու են մասնակցության հավաստագիր։ Բաց մի թողեք մասնակցության վարպետ դառնալու այս բացառիկ հնարավորությունը։ Մանրամասների եւ գրանցվելու համար զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Նշենք, որ այն կանցկացվի ապրիլի 6-ին։ Մաստեր կլասի ինֆորմացիոն աճակիցը ելակետ տեղեկատվական գործակալությունն է։